Ինչպես գիտեք, հունգարիայի իշխանությունները գործարքի մեջ մտնելով ադրբեջանական իշխանությունների հետ օգոստոսի 31-ին ազատ են արձակել հանցագործ Սաֆարովին, որը դաժանաբար սպանել էր հայ ազգի հայկական բանակի սպա Գուրգեն Մարգարյանի քնած վիճակում. Այսպիսի հանցագործությունը չի կարող արդարացվել ոչ մեկի կողմից և ոչ մի ացաններում։ Պաստորեն հունգարական կողմը գնաց այդ քայլին և փոխանցեց Ադրբեջանին հանցագործին։ Մարդասպանը Ադրբեջանի նախագահի կողմից անմիջապես ազատ արձակվեց և նրան ներում շնորվեց։ Հանցագործությունը կատարվել էր զուտ էթնիկական հողի վրա, ինչի մասին վկայակոչում էին բոլոր միջազգային ացանները և հանրությունը։ Ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը որոշում է կայացրել, որպեսզի սույն թվականի սեպտեմբերի 6-ից 8-ը Բաքվում կայանալիք ԱՊՀ անդամ պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդաժողովին հայկական պատվիրակությունը չմասնակցի։ Սա արդարացված է թե իրավական, թե բարոյական տեսանկյունից։ Նա ուղերձ է հղել բոլոր իր գործընկերներին, նախարարներին, որտեղ շարադրել է հայկական դիրքորոշումը և հաշվի առնելով, որ Հայաստանը հանդիսանում է ներկայիս գործող այդ խորհրդաժողովի նախագահ, պատվիրակել է իր լիազորությունները Ռուսաստանի ներքին գործերի նախարար պարոն Կալակոլցևին, խնդրելով նրան այս նամակի տեքստը հնչեցնել Բաքվում։ Դրանից զատ ասեմ, որ Հունգարիայում այսօրերին Բուդապեշտ քաղաքում դասընթացներ են անցնում 11 ոստիկանության սպաներ։ Դասընթացները կազմակերպված են Հայաստանի Հանրապետությունում ամերիկյան դեսպանատան աջակցությամբ, դրանք կրում են գործնական և ուսումնական բնույթ, սակայն ստեղծված իրավիճակում հաշվի առնելով, որ Հայաստանը կասեցրել է դիվանագիտական հարաբերությունները Հունգարիայի հետ, նույնպես ընդունվել է որոշում ոստիկանության պետի կողմից հետ կանչել մեր սպաներին։ Արդեն վաղ առավոտյան նրանք կլինեն հայրենիքում։